Ողջույն հարգելի հետևորդներ, ես Ստեփանավան քաղաքի բնակիչների Գեղինյանն եմ։ Այսօր 2026 թվականի մայիսի 31-ն է։ Այս տեսանյութում ցանկանում եմ խոսել կենդանիներին ստեղծելու գործընթացների մասին։ Մասնավորապես ես անձամբ ճանաչում եմ Վանաձոր քաղաքի կենդանաբույժ Ցոլակ Բրուծյանին, ով չի զբաղվում շների ստեղծմամբ, սակայն բավականին հմուտ եւ արհեստավարժ մասնագետ է եւ նա իմ մտերիմ ընկերն է հանդիսանում։ Եղել են բազմիցս անգամ դեպքեր են եղել, որ ես մեքենայի տակ ընկած դեռևս ողջ Անտուն շներ եմ տարել կենդանաբույժ Ցոլակ Բրուծյանի մոտ եւ նա անշահախնդիր, անվճար, առանց որևէ գումարի բժշկական օգնություն է ցուցաբերել Անտուն շներին։ Նաեւ ցանկանում եմ նշել, որ Երևան քաղաքի կենդանաբույժ Միհրան Լազյանը նույնպես բավականին բարեխիղճ, հմուտ եւ արհեստավարժ մասնագետ է, կենդանաբույժ է։ Նաեւ նշեմ, որ իմ ունեցած հավաստի տեղեկություններով կենդանասերների համայնքում հայտնի կենդանասերի ուղղորդմամբ որոշ կենդանասերներ մի որոշ ժամանակ առաջ վարկաբեկիչ տեղեկություններ էին տարածել կենդանաբույժ Միհրան Լազյանի վերաբերյալ, սակայն Միհրան Լազյանը իր իրավունքների պաշտպանության նպատակով դատի է տվել այդ անբարեխիղճ կենդանասերներին, ովքեր իր վերաբերյալ տարածել էին իրականությանը չհամապատասխանող զրպարտող տեղեկություններ եւ կենդանաբույժ Միհրան Լազյանը դատը շահել է։ Նաև նշեմ, որ ցավոք սրտի մեր հասարակության մեջ տարածված են կենդանիներին վրաերթի ենթարկելու դեպքերը։ Անձամբ Էրիկ Գեղինյանս ավտոմեքենա չունեմ, սակայն ունեմ հեծանիվ եւ հեծանիվ վարել շատ եմ սիրում, ամեն օր հեծանիվ եմ վարում եւ ես հեծանիվ վարելուց դրսեւորում եմ առավելագույն զգուշավորություն եւ զգոնություն, որպեսզի հանկարծ ոչ մի անտուն կենդանի, ոչ մի շուն, ոչ մի փիսիկ իմ հեծանիվի անիվների տակ չընկնի եւ չվնասվի։ Նշեմ նաև, որ բազմաթիվ կենդանասերներ միայն բարձրաձայնում են ՀՕԱԿ-ի ենթադրյալ ապօրինությունների մասին, բայց ոչ մի կենդանասեր չգիտես ինչու ՀՕԱԿ-ի դեմ հանցագործության մասին գրավոր հաղորդում չի ներկայացնում ոստիկանությունում։ Հարգելի կենդանասերներ, կոչով դիմում եմ բոլորիդ, եթե դուք ունեք փաստեր, ապացույցներ եւ փաստարկված տեղեկատվություններ ՀՕԱԿ-ի կողմից կատարված ձեր նշած ենթադրյալ հանցագործությունների եւ այլ ապօրինությունների չարաշահումների վերաբերյալ, ապա բոլոր կենդանասերներին կոչ եմ անում ներկայանալ ոստիկանության մոտակա բաժին եւ ոստիկանությունում տալ հանցագործության մասին գրավոր հաղորդում։ Ինչպես նաեւ բոլոր կենդանասերներին կոչ եմ անում համախմբվել եւ կազմակերպել բողոքի խաղաղ ցույցեր ՀՕԱԿ-ի կողմից կատարված կենդանասերների կողմից բարձրաձայնվող ենթադրյալ անօրինականությունների դեմ։ Բացի ՀՕԱԿ-ից շահույթ ստանալու ակնկալիքով շների ստեղծմամբ մարզերում զբաղվում են բազմաթիվ այլ վետեր, կացարաններ ունեցող հասարակական կազմակերպության ղեկավարներ։ Արդյոք շների ստեղծմամբ զբաղվող մյուս կառույցները օրինական են ամեն ինչ կատարում, այնպես որ պետք չէ թիրախավորել շների ստեղծմամբ զբաղվող միայն մեկ կառույցի եւ պետք չէ սևեռվել շների ստեղծմամբ զբաղվող միայն մեկ կառույցի գործունեության վրա։ Ես օբյեկտիվ եմ եւ որևէ մեկի կողմից չեմ։ Ես կողմնակից եմ, որ շների ստեղծմամբ զբաղվող բոլոր կառույցներն անխտիր վերահսկվեն եւ իրենց գործունեությունը իրականացնեն օրինականության շրջանակներում։ Նշեմ նաև, որ կենդանաբույժ վետ Էրիկ Խաչատրյանը դեռևս 2025 թվականի ապրիլի 16-ին պայմանագիր է կնքել Ստեփանավանի համայնքապետարանի հետ, որպեսզի Ստեփանավան քաղաքից բռնեն եւ ստեղծեն 56 անտուն շուն, որի համար Ստեփանավանի համայնքապետարանի կողմից Էրիկ Խաչատրյան ԱՁ-ին տրամադրվել է 998,000 դրամ, այսինքն մեկ շուն ստեղծելու արժեքը եղել է 17820 դրամ։ Էրիկ Գեղինյանս հարցում եմ արել պետական մարմին, պահանջելով ինձ տրամադրել Ստեփանավանի համայնքապետարանի եւ Էրիկ Խաչատրյանի միջև կնքված հիշյալ պայմանագրի պատճենը։ Էրիկ Գեղինյանից հարցման հիման վրա պետական մարմնի կողմից Էրիկ Գեղինյանից տրամադրվել է Ստեփանավանի համայնքապետարանի եւ Էրիկ Խաչատրյանի միջև կնքված հիշյալ պայմանագրի պատճենը եւ ես իմ նախորդ տեսանյութերում արդեն իսկ հրապարակել եմ այդ պայմանագրի պատճենը։ Բնականաբար Ստեփանավան քաղաքում կան 1000-ից ավել անտուն շներ, մինչդեռ անհասկանալի է, թե ինչու է ստեղծվել հենց 56 անտուն շուն։ Հետևաբար ողջամտորեն ակնհայտ է, որ Ստեփանավանում 56 անտուն շուն ստեղծելու արդյունքում շների բազմացումը կանխելու խնդիրը այդպես էլ չի լուծվել։
Վերջում ցանկանում եմ հավելել, որ Էրիկ Եղինյանս ազգային անվտանգության ծառայության հետ համատեղ առաջիկայում խիստ վերահսկողություն եմ իրականացնելու Հրանտ Դավոյանի կենդանիների կացարանում եւ Էրիկ Խաչատրյանի կլինիկայում։ Էրիկ Եղինյանս ազգային անվտանգության ծառայության հետ համատեղ առաջիկայում խիստ վերահսկողություն եմ իրականացնելու նաև կենդանիների ստերջացմամբ զբաղվող բոլոր կլինիկաներում եւ իրենց խնամքի ներքո շներ պահող կենդանիների կացարաններում, որպեսզի բացառվեն հնարավոր փողերի լվացման դեպքերը եւ այդ ամենը կատարվի օրինականության շրջանակներում։ Էրիկ Եղինյանս հետեւողական եմ լինելու, որպեսզի պետական մարմինները պարզեն, թե իրենց խնամքի ներքո շներ պահող կենդանիների կացարաններում պարբերաբար կազմակերպվող դրամահավաքների արդյունքում հավաքագրված գումարների որքան մասն է ծախսվում կենդանիների վրա եւ փողերի լվացման կամ առանց պետությանը հարկ վճարելու ապօրինի ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու վերաբերյալ առերևույթ հանցագործության հատկանիշներ հայտնաբերվելու դեպքում բոլոր մեղավոր անձինք օրենքի ողջ խստությամբ կենթարկվեն քրեական պատասխանատվության։ Այնպես որ ակնկալում եմ, որ որոշ անբարեխիղճ կենդանասերներ անհրաժեշտ հետևություններ կանեն իմ այս տեսանյութում արծարծվող ողջամիտ դիտարկումներից եւ կառաջնորդվեն միմիայն օրենքով։ Այսքանը։ Շնորհակալություն ուշադրության համար։